Օրերս երկչույի Սիրուշուն Instagram-ի էջում հայտնել էր, որ գտնվում է Արաբական Միացյալ Էմիրություններում։ Նա լուսանկար էր հրապարակել, որ ինքից կատարել էր հետևյալ գրառումը. Վերջին տարիներին այստեղ հիմնականում աշխատանքով եմ եղել եւ ամբողջովին այլ կողմից ճանաչել Էմիրությունները։ Գրել էր Սիրուշուն եւ տպավորություն ստեղծել, որ այնտեղ է գործի բերումով։ Բայց երեք հայտնի դարձավ, որ երկչույին այնտեղ է գտնվում ծննդյան տարեդարձը տոնելու նպատակով։ Երկչույին շատ հրապարակումներ չի կատարել, բայց լուսանկարներից մեկում պատկերված է Ռուսաստանը բնակ գործարար Սամվել Կարապետյանի դստե Տաթև Կարապետյանի հետ։ Այս լուսանկարը եւ մի քանի տեսանյութ համացանցում քննարկման թեմա է դարձել։ Երկրպագուների մի մասը մեղադրում է երկճուհուն ցուցադրական եւ շքեղ տարեդարձ կազմակերպելու մեջ, հիշեցնելով, որ Արցախը շրջափակման մեջ է։ Մի մասն էլ մեղադրողներին հակադարձում է, որ սա նրա կյանքն է եւ ինքն է որոշում ինչպես նշել ծնունդը՝ Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս։ Իսկ մի կին էլ գրել էր հետեւյալը. Սիրուշուն երբեք ցուցամոլ չի եղել։ Ճիշտ է, բոլորս էլ գիտենք, թե ինչ շքեղ կյանք է վարում նա, բայց ցույց չի տվել, ինչ է անում, ուր է գնում, ինչ է ուտում, բայց անկեղծ այս իրավիճակում չէի ցանկանա տեսնել այս ամենը։ Սխալ մի հասկացեք ինձ, ես չեմ ասում նրան պետք է չգնար Դուբայ ծնունդ նշել։ Քավլիցինը ավելի շքեղ վայրերում էր տարեդարձը նշել այս տարիների ընթացքում, բայց այս իրավիճակում, երբ Արցախի հարցը օդից կախված է, պետք չէ ցույց տալ։ Այսքանը գրել էր հետևորդը, վերջում բարեմաղթանքներ հղելով երկչուհուն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։